ուսադիրները փոխարինեցին սպայական ուսադիրներով։ Ինստիտուտի մարտական դրոշի շարահարապարակ բերելուց հետո հնչեց Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը, որն էլ ազդարարեց սպայական կոչումների հանձնման հանդիպավոր արարողության մեկնարկը։ Նորընծած սպաների ազգային բանակի շարքերը համալրելու կապակցությամբ շնորհավորեց զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Էնիկո Ապրիամովը, որից հետո անձամբ սեղմեց նախկին կուրսանտների ձեռքը, մաղթելով խաղաղ ծառայություն։ Միջոցառմանը ներկային նաև այլ բարձրաստիճան սպաներ ու հյուրեր, ովքեր իրենց բարեմաղթանքը տեղեցին շրջանավարտներին, ուսալով, որ սպայական ուսադիրն առավել կպարտավորեցնի երիտասարդներին։ Սպայական կոչումները ստանալուց հետո նախկին կուրսանտները հրաժեշտ տվեցին ինստիտուտի մարտական դրոշին, որը նրանց ընդունել էր 4 տարի առաջ։ Վստահենք, որ դեռ երիտասարդ, սակայն գիտելիքներով ու եռանդով լեցում, ինչպես նաև առնակացած այս արծիվները, անխախտ կպահեն մեր երկրի օդային սահմանները։ Ուլիսի 20